al Verner Iisus Hristos, amen. Hai, mermore, minăte, sub ieriviar un co, ieri se arca aici un co, ieri țingă un co, vorbese, tine se vegli, îți hați mer, hanabazor, durmezi ai sor, ieri tău mezi, partii smer, vorbese, mei tău unc, meroți, vardabanați, ieri mi dani îți mezi portuțiun, ai părghiați mezi, cearen, zicoi arca aici un, e zoruțiun, e farc, avidianăs, avideniți, amen. Աստված աղոթիցի մոտ եւ նայա Տեր աղոթի Իծակած երկրի կարդացի արգել մինչ վաստագիր ծրտի մոտ Իվի մի բարձր արարեցի սարաշնորթեցեր ինձ եւ մի եղերույս եւ աշտարակը զոր եղերին ձերեսած թշնամ բույն Բնակեցած ես իարգս քո ավիդյան Եվ ծածկյած ընդովանյապ թե ոչկոց, դու աստված լվարաղոտից իմոց, ետ ուժ արանգություն, ույգ երկնչին անվանեքում է, աբուրս ավելել թակավորի համաստորա, աբուրս ազգած միջևի աս, կա և մնա ավիդյան առաջի աստուծով օրմություն, և ճշմարտություն, ույգ խնդրենի նման է, այսպես ամոցացածից անվանքում, Ավիդյանս ավիդենից եմ տաց քեզ հաղոթս իմ օրստորե Նուր աստված աղոթից իմոց հաղաչել ինձ առ քեզ երկյուղ է թշնամուն փրկյաս ազնիմ Նեք տղայոց եղեմ վեք նոցա տգարացան ինոսա լեզուկ նոցա եմ խոստովան ամենեքյան ույգ այեն ընդոսա Նովավ գովեցին ամենեքյան ույգ ուղիղ են սրդյուկ Ձգելի գաղտնիս այնոսիկ ույգ ուղիղ են սրդյուկ Հանգարձակի ձգեց են իսո, եմ մի երգից են, ույս որացուցին անձինս յուրանց, հզբանս չարության, խորեցան թակության էլ ինձ, որոգայդ և ասացին, ոչ տեսանից է զայստեր, կննեցին զարնորենություն, պատրաստեցինի կննելս կննություն, մատնից է այրին խորություն սրտի, յուրո և բարձր եղիցի աստված, նետ տղայոց եղեն վերկ նոցա, Տգարացան ինոսա լեզուկ նոցա, և խրովեցան ամենեքյան, ույկային ընոսա։